Բարի օր, ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Արտակարգ դրությունը երկարաձգվեց ևս մեկ ամսով, վարչապետը հույս ունի, սա մարտից հետո վերջին անգամը կլինի։ Դիմակները և սոցիալական հեռավորությունը շարունակում են պարտադիր մնալ։ Որոշ սահմանափակումներ այնուամենայնիվ հանվում են, օրինակ բողոքի ցույցեր և մինչև 40 հոգանոց խնջույքներ կարող են տեղի ունենալ, բայց կանոնների խիստ պահպանմամբ։ Իսկ կորոնավիրուսի դեպքերը Հայաստանում շարունակում են նվազել։ Մեկ օրում 201 նոր դեպք է գրանցվել, դրական է եղել ավելի քան 1700 թեստերի մոտ 12%-ը գրանցվել է մահվան 3 դեպք։ Չնայած կորոնավիրուսի նոր դեպքերի նվազմանը, կառավարությունը այսօր որոշեց արդեն 5-րդ, սակայն թերևս վերջին անգամ ևս մեկ ամսով երկարաձգել արտակարգ դրությունը, մինչև սեպտեմբերի 11-ը ժամը 17:00-ին։ Գործադիրի նիստի ընթացքում արդարդատության նախարար Ռուստամ Բադասյանը ներկայացրեց արտակարգ դրության նոր կանոնները։ Որոշ սահմանափակումներ հանվում, մեղմացվում են։ Մասնավորապես այսուհետև կթույլատրվեն հավաքներ և գործադուլներ անցկացնել, սակայն պարտադիր դիմակներով և սոցիալական հեռավորության պահպանման պայմանով։ Վերածվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն չունեցող անձանց Հայաստան մուտքի արգելքը, սակայն երկշաբաթյա ինքնամեկուսացման պայմանով։ Միևնույն ժամանակ հնարավոր է այդ երկու շաբաթվա ընթացքում թեստ հանձնել և բացասականի պարագայում դուրս գալ ինքնամեկուսացումից։ Մեղմացվում է նաև ընտանեկան միջոցառումների սահմանափակումը։ Թե բաց, թե փակ տարածքներում արդեն կարելի է անցկացնել միջոցառումներ, սակայն մինչև 40 մարդու մասնակցությամբ։ Վերացվել է մաքսային սահմանով ապրանքների փոխադրման սահմանափակումներ կիրառելու հնարավորությունը, վարակակիրների հայտնաբերման և ինքնամեկուսացման նպատակով էլեկտրոնային հսկողության կարգում հստակեցվել է միայն վարակակիրների, կոնտակտավորների և ինքնամեկուսացված անձանց մասով համապատասխան տվյալներ ստանալու հնարավորությունը ոչ ավել քան 14-օրյա ժամկետի կտրվածքով։ Իր հերթին վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդգծեց, երթեր ցույցեր հավաքներ անելիս խստիվ հետևել հակահամաճարակային կանոններին։ Հակառակ դեպքում, եթե վարակի նոր դեպքերի թվերը նորից աճեն, կառավարությունը ստիպված կլինի գնալ նորից սահմանափակումների։ Մենք ասում ենք, վերջին անգամ ենք արտակարգ դրությունը երկարացնում այն պայմաններում, եթե այս միտումը շարունակվի։ Անցած մեկ օրում 1710 թեստավորումից կորոնավիրուս հիվանդությունը հաստատվել է 201 մարդու, այսինքն ստուգվածների 12%-ի մոտ։ Ընդհանուր առմամբ մինչև օրս կորոնավիրուսով Հայաստանում վարակվել է 40794 մարդ։ COVID-19-ից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 6262 մարդ։ Յուրաքանչյուր հաջորդ շաբաթ օրական արձանագրված դեպքերի թիվը մոտավորապես 50-ից 100-ով ավելի ցածր է, քան նախորդ շաբաթ այդ օրը արձանագրված դեպքերը, այսօր կառավարության նիստի ժամանակ ասաց առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը, ընդգծելով՝ նպատակը զրո թվին մոտենալը չէ։ Դեռ ունենք մահվան դեպքեր, մեկ օրում վարակից մահացել է ևս 3 մարդ, ամենաերիտասարդը 59-ամյա տղամարդ, ամենատարեցը 64-ամյա միկին։ Բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Կորոնավիրուսից մահացածների ընդհանուր թիվը հասավ 806-ի, ևս 234 վարակագիր մահացել է այլ պատճառներով։ Նախարար Թորոսյանի խոսքով մոտ 300 հոգի ծանր վիճակում է, սակայն այստեղ էլ նվազման միտում է նկատվում։ Ռեանիմացիոն հիվանդները շատ երկար են պարկում ռեանիմացիաներում, լինում է 10, 20, 30, մինչև 50-60 օր պարկող պացիենտներ ենք ունենում, դրա համար այս թիվը ոչ այդքան արագ իջնում։ Այս պահին ուղիղ միացմամբ տեղափոխվենք խորհրդարան, որտեղ շարունակվում է արտակարգ դրություն հայտարարելու կապակցությամբ հրավիրված հատուկ նիստը։ Ներառելով սցենարային լուծումներ, համաճարակային տարբեր իրավիճակների դեպքում պետության կողմից ձեռնարկվող քայլերի և սահմանափակումների շուրջ։ Համավարակի կառավարման գործողությունները քաղաքացիների և բիզնեսի համար առավել կանխատեսելի և ընկալելի դարձնելու նպատակով առաջիկայում կհրապարակենք նաև ռիսկերի գնահատման ուղեցույցն ու ոլորտային պլանները։ Շատ կարևոր է, որ տնտեսվարողները կարողանան ավելի պատրաստված լինել և ադապտացվել իրավիճակի փոփոխություններին, ինչպես նաև հենց իրենք ձեռնարկեն վարակի տարածման ռիսկերը նվազեցնելու անհրաժեշտ գործողությունները, ապահովելով բիզնեսի կայունությունն ու անվտանգ աշխատանքային միջավայրը։ Հարգելի գործընկերներ, արտակարգ դրության որոշման մեջ մի շարք փոփոխություններ են կատարվել, որոնց անհրաժեշտ եմ համարում անդրադառնալ։ Առաջինը, այսուհետ
թույլատրվում է հավաքների եւ գործադուլների կազմակերպումը, անցկացումը եւ դրանց մասնակցելը սահմանված կարգով դիմակ կրելու եւ միմյանցից նվազագույնը 1.5 մետր հեռավորություն պահպանելու պայմանով։ Ուզում եմ հատուկ շեշտել, որ որևէ քանակային կամ ժամային այլ սահմանափակումներ այս առումով նախատեսված չեն։ Երկրորդ, հստակեցումներ են արվել միջոցառումների հետ կապված։ Սահմանվել է, որ թույլատրվում է ընտանեկան արարողությունների և ժամանցային բնույթի միջոցառումների կազմակերպումը, անցկացումը և դրանց մասնակցությունը պարետի կողմից սահմանված կարգով, պայմաններով և կանոնների պահպանմամբ։ Մասնակցության սահմանափակում է կիրառվել ոչ ավելի քան 40 հոգու նախկինում գործող 5 հոգու փոխարեն։ Այս կարգավորման իմաստով ընտանեկան արարողություններ են համարվում տոնական և հիշատակի արարողությունները, ներառյալ տարեդարձի, հարսանյաց, նշանադրության, հոգեհանգստի, հուղարկավորության արարողությունները։ Ժամանցային բնույթի միջոցառումների մասով հստակեցում է մտցվել և այս դրույթի կարգավորման շրջանակից դուրս են բերվել տնտեսական գործունեություն համարվող թատերահամերգային և այլ մշակութային միջոցառումները, որոնց մասով կարգավորումներն ու կանոնները սահմանվելու են պարետի որոշումներով, որոնք որ տեղի կունենան գալիք օրերին։ Համվել է օդային ճանապարհով օտարերկրյա քաղաքացիների մուտքի արգելքը, բայց ցամաքային սահմանով սահմանափակումը շարունակում է գործել։ Միաժամանակ օտարերկրյա քաղաքացիների համար ժամանակավորապես համվել է սահմանային անցման կետերում մուտքի վիզա ստանալու հնարավորությունը, և նրանք Հայաստան կարող են ժամանել միայն արտերկրում մեր դիվանագիտական ներկայացուցչություններում կամ հյուպատոսական հիմնարկներում տրված վիզայի կամ էլեկտրոնային մուտքի վիզայի հիման վրա։ Այս կարգավորմամբ նպատակ է դրվել բարձրացնել անձանց ներհոսքի կառավարելությունն ու կանխատեսելիությունը, քանի որ հասկանում ենք, որ ընդհանրապես որևէ օտարերկրյա քաղաքացիների համար հավելյալ համաճարակային սահմանափակումներ մուտքի առումով չեն լինելու։ Չորրորդ, փոփոխություններ են կատարվել նաև արտերկրից ժամանող անձանց ինքնամեկուսացման ընթացակարգերում, և այսուհետ Հայաստանի Հանրապետության տարածք մուտք գործող անձը, եթե ախտանշաններ առկա չեն և նա չի հոսպիտալացվել, կարող է իր ընտրությամբ կամ ինքնամեկուսանալ 14 օրյա ժամկետում, կամ էլ ինքնամեկուսացման ընթացքում անցնել ՊՇՌ հետազոտություն և թեստի բացասական պատասխան ստանալու դեպքում դուրս գալ ինքնամեկուսացումից։ 5-րդ, մինչ այս պահ հնարավորություն էր նախատեսված անհրաժեշտության դեպքում սահմանափակելու որոշակի բժշկական նշանակության ապրանքների և դեղորայքի արտահանումը Հայաստանի Հանրապետությունից դուրս։ Քանի որ այս պահին նման սահմանափակումների անհրաժեշտությունը բացակայում է, այս կետը հանվել է։ Անդրադառնամ նաև այլ փոփոխություններին, որոնք այս շաբաթվա ընթացքում արդեն կամրագրվեն պարետի համապատասխան որոշումներով։ Սեպտեմբերի 15-ից առկա ուսուցմամբ դասերը կվերսկսվեն հանրակրթական դպրոցներում, նախնական և միջին մասնագիտական հաստատություններում, երաժշտական, արվեստի, գեղարվեստի դպրոցներում, սանիտարահիգենիկ կանոնների պահպանմամբ։ Բուհերի և մի շարք այլ ուսումնական հաստատությունների մասով որոշումները կկայացվեն հաջորդ շաբաթվա ընթացքում, որոնք նաև հաշվի կառնեն բուհերի հետ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության կողմից իրականացվող խորհրդակցությունների արդյունքները։ Ազգային ժողովի հատուկ նիստին կարող եք հետևել զուգահեռ հեռարձակմամբ մեր Facebook-յան էջում, իսկ մենք շարունակենք թողարկումը։ Մինչ կառավարությունը որոշում էր թույլատրել բողոքի ցույցերը, մի բողոքի ցույց արդեն տեղի ունենում գործադիրի շենքի մոտ, հավաքվածները հիմնականում Ռուսաստանի քաղաքացիություն ունեցող հայեր են, պահանջում են թույլատրել դուրս գալ Հայաստանից, մեկնել Ռուսաստան սեփական մեքենաներով։ Մարտի 17-ին մի շաբաթով եկել եմ Հայաստան, 4 տարեկան աղջիկ երեխա ունեմ, որ արդեն հիվանդացել է։
Հիմա նենց հաստացը, չի նշանվում, մենք ստեղից ուզում ենք գնանք, մենք հայրենաս ենք, մեր հայրենիքը սիրում ենք, ես ինքս Կրասնասելսկից եմ, Թուրքերի սահմանից, ընդեղ եմ ծնվել մեծացել ու շատ հարազատ մարդիկ եմ կորցրել սահմանին, հարցը դրանում չի, Սմբատ Գաբրելյան էս վերջերս, որ զոհվեց, իմ պատմության ուսուցչու երեխանը, իրանց տունն էլ գիտեմ, ամեն ինչը հարցը հայրենասիրությանը չի վերաբերվում, հարցը վերաբերվում է այն մայրը, որ իրանց երեխաների մոտ են գնում, նենց է պատահել, որ մենք ընդեղ ենք ապրում, դա ինչի նշանակում, որ մենք հայրենասեր չենք, ուզում ենք գնանք, խնդրում ենք, աղաչում ենք, հասկանում ենք, որ համաշխարհային գլոբալ հարց է, մենք խնդրում ենք, ուղղակի, եթե ստեղից մարդիկ գնում են, Ռուսաստանից մարդիկ գնում են, ասեն երկու շաբաթ հանգստանում են գնում են, դա իրանց իրավունքն է, իրանց ցանկությունն է հայրենիքում հանգստանալու, բայց եթե իրանք Ռուսաստանի քաղաքացիություն ունեն, գալիս են, նենց է պատահ, ես ունեմ տրուդավոյ դատավոր, մայիսի 26-ին վերջացել է, ամուսին ունի Վիտնաժից էլ ստա, մարտի 27-ին գնացել է, ես այդ հնարավորությունը չունեմ, ԶԱԿՍ-ում չենք, չի ստացվել, տենց են համագամանքների բերումով է տենց եղել, հիմա խնդրում ենք, որ Ռուսաստանի արտգործնախարարության հետ որոշակի համաձայնության գալ, չէ՞ որ մենք թշնամի մենք չենք, արդեն բավականին երկար ժամանակ են բողոքում, այս ընթացքում որևէ յուրաքանչյուր երկի սահմանների հետ կապված, արտագնաշխատողների հետ կապված, ներ մուտք գործողների հետ կապված լինելու նորից ոչ մի քննարկում չի եղա, ոչ մի բան չկա, ես 4 տարեկան երեխան ինչ պատասխանեմ, որ իրա մոլն է, ուզմիս ինչ պատասխանում, իսկ այդ շրջանում փորձել եք, ասենք թե այլ դե, որտեղ դուք հիմա հարցը գնում, նո, ներեցուցիք, ներեցուցիք, հիմա հասկանում եք, որ ճգնաժամային իրավիճակը, այս իրավիճակն է ստեղծվել, և հիմա դուք հարց եք վարձացնում, որքանով հնարավոր է, որ դուք միանակ, դժվարություն ունեք միանալու այնտեղ, իսկ այստեղ միանալու առաջ նա դիտարկել եք, որ ընտանեկան որոշում է ձեր համար։ Ես նորություն չունեմ, հիմա ուսիվ ընդեղ աշխատում է, մենք ընդեղ մինչև հիմք ունենք, ուզում ենք տուն սարքել, ես կարծում եմ, որ բոլոր առումներով, հասկացեք, որ յուրաքանչյուր երկի իրականացել է իր քաղաքականությունը։ Սասնած սրերի գործով դատավարությունը մոտենում է ավարտին, այսօր դատախազությունը հրապարակում է մեղադրական ճարա։ Հիշեցնեմ, 2016 թվականի ամռանը Սասնած սրեր զինված խումբը գրավեց ոստիկանության ՊՊՑ գնդի տարածքը, այդ ժամանակ 3 ոստիկան զոհվեց։ Նրանց սպանության մեջ մեղադրվում են զինված խմբի անդամներ Սմբատ Բարսեղյանն ու Արմեն Բիլյանը։ Պավել Մանուկյանը, Վահուժան Ավետիսյանը, Մխիթար Ավետիսյանը, Հայկ Խանդոյանը և այլը որոշել են զավթել ու պահել Երևան քաղաքի Հովենացի փողոցի 158 հարցում տեղակայված Հայաստանի Հանրապետության ոստիկանության Երևան քաղաքի վարչության պահեկապահակետայի ծառայության գնդի վարչական շենքերը, շինությունները և ոստիկանական տրանսպորտի միջոցները, ինչպես նաև վերցնել ու պահել պատանները, որից հետո զավթած պատաններին ազատելու պայմանով պետությանը հարկադրել Հայաստանի Հանրապետության Արտադրության նախարարության տիրակատարողական հիմնարկներից ազատել Ժիվեր Սեփիլյանին և մի շարք այլ անձանց ու պահանջել բարձրաստիճան պաշտոնատար անձանց հրաժարականը։ Վերը նշված անձավոր առարկաները կատարելու նպատակով Պավել Մանուկյանը, Վահուժան Ավետիսյանը մյուսների հետ ստեղծել են կազմակերպած զինված կայուն, խանցավոր ծրագրերն իրագործելու համար կազմակերպած խմբի անդամները կատարել են գործողությունները հստակ դերաբաշխում։ Նախապատրաստվելով զինված հարձակումն իրագործելուն, կազմակերպված խմբի անդամները նախապես ուսումնասիրել են, որպես թիրախ ընտրված ՊՊՑ գնդի տարածքը, մասնավորապես Մխիթար Ավետիսյանը Երևան քաղաքի Սարի թաղամաս տանող Բարսադիր ճանապարհահատվածից ուսումնասիրել է Խովենացի փողոցում տեղակայված ՊՊՑ գնդի տարածքը, դրա վարչական շենքերն ու շինությունները, ոստիկանության աշխատակիցների կողմից իրականացող ծառայության կարգն ու պայմանները, կազմակերպված խմբի մյուս անդամների հետ հավասարության միջոցով զննել տարածքի և շինությունների ներքին կառուցվածքը, ինչի հիման վրա ծրագրել են զինված հարձակման գործողությունների հաջորդականությունը։ Հարգելի դատարան, այս հանգամանքները հիմնավորվում են, ինչպես տուժող Վալերի Յոսիփյանի ցուցմունքներով այն մասին, որ Մխիթար Ավետիսյանից տեղեկացել է, որ վերջինս, մինչև հարձակումը, մի քանի անգամ Սարի տանող ճանապարհահատվածից, որտեղից գնդի ամբողջ տարածքը տեսանելի է, ուսումնասիրել է գնդի ներսի շինությունները, ներսում կատարվող իրադարձությունները, բացի այդ,
Սինյալներից լսել են նաև, որ նախքան հարձակումը գնդի տարածքն ուսումնասիրել են Google քարտեզներով, այնպես էլ հենց ամբաստանյալ Մխիթար Ավետիսյանի ցուցմունքով, որով հաստատվել է գնդի տարածքի կողմից միջև հարձակումը ուսումնասիրելու փաստը։ Վարչապետի առաջարկությամբ նախագահ Արմեն Սարգսյանն այսօր Միքայել Համբարձումյանին եւ Արմեն Աբազյանին ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալներ է նշանակել։ Համբարձումյանը մինչ այս զբաղեցնում էր ԱԱՀ քնչական վարչության պետի պաշտոնը։ Միջազգային լրահոսի հիմնական նորություններին ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Անցած գիշեր Միացյալ Նահանգներում նոյեմբերին կայանալիք նախագահական ընտրություններում Դոնալդ Թրամփի մրցակից դեմոկրատ Ջոզեֆ Բայդենը հայտարարել է, որ փոխնախագահի պաշտոնում առաջադրում է Կալիֆոռնիայից ընտրված սենատոր Քամալա Հարիսի թեկնածությունը։ Այս մասին Բայդենը գրել է Թվիթերի իր օգտահաշվում։ Քամալա Հարիսը Միացյալ Նահանգների պատմության մեջ առաջին աֆրոամերիկացի կին գործիչն է, որ առաջադրվում է փոխնախագահի պաշտոնում։ Հարիսը հայտնի է իր ազատական հայացքներով, նա ամերիկյան ոստիկանության արմատական բարեփոխումների գլխավոր ջատագով ներից մեկն է։ Մինչև օրենս դիրգործնությամբ զբաղվելը Հարիսը զբաղեցրել է Սան Ֆրանցիսկոյի շրջանային եւ Կալիֆոռնիայի նահանգային դատախազների պաշտոնները։ Անցած գիշեր բախումները Մինսկի եւ Բելարուսական մի շարք քաղաքների փողոցներում շարունակվում էին օգոստոսի 9-ի նախագահական ընտրություններում Ալեքսանդր Լուկաշենկոյի պաշտոնական հաղթանակի դեմ բողոքող հարյուրավոր քաղաքացիներ մայրաքաղաք Մինսկի տարբեր շրջաններում, այդ թվում քաղաքի արվարձաններում կրկին դուրս էին եկել փողոց, փորձելով արգելափակել Բելարուսի մայրաքաղաքի հիմնական տրանսպորտային ուղիները։ Ինչպես եւ նախորդ երկու օրերին, անցած գիշեր եւս ցույցերը կազմակերպվել էին սոցիալական ցանցերի միջոցով բելարուսական աղբյուրների փոխանցումը, սակայն բողոքի ակցիաների համակարգումը կանխելու համար իշխանությունները գրեթե ամբողջությամբ արգելափակել էին մայրաքաղաքում գործող ինտերնետ պրովայդերների աշխատանքը։ Ցույցերը ցրելու նպատակով բելարուսի ոստիկանությունը արցունքաբեր գազ եւ լուսաձայնային նռնակներ է կիրառել, իրավիճակն առավել թեժ է եղել Մինսկի Կամենեա Գորկա ու Ռուչե թաղամասերում, ինչպես նաեւ ուսանողական ավան կոչվող շրջանում։ Ռոյտերսի տեղեկություններով ցույցերի ընթացքում տասնյակ մարդիկ են բերման ենթարկվել գործակալության փոխանցմամբ, հատուկ ջոկատայինները ուժեն կիրառել նաև ակցիաները լուսաբանող լրագրողների, այդ թվում BBC-ի նկարահանող խմբի նկատմամբ։ Լիտվայի արտաքին գործերի նախարար Լինաս Լինկևիչուսը 3-3-օյան Վիլնյուսում կայացած մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է, որ Բելարուսի նախագահական ընտրություններում Ալեքսանդր Լուկաշենկոյի գլխավոր մրցակից Սվետլանա Տիխանովսկայան այս պահին գտնվում է պաշտոնական Վիլնյուսի կողմից տրամադրված բնակարանում մեջբերում Լիտվայի կառավարության հյուրի կարգավիճակում։ Տիխանովսկայան Բելարուսը լքել էր օգոստոսի 10-ի 3-օյան, առայժմ մինչև վերջ պարզված հանգամանքներում։ Պարզ է, որ նա որոշակի ճնշման է ենթարկվել և այլ ելք չուներ, քան լքել երկիրը։ Տիխանովսկայան լիտվական մուտքի վիզա ունի, ինչը նշանակում է, որ նա կարող է ազատորեն 1 տարի գտնվել Լիտվայի տարածքում։ Լիտվա մեկնել ըստ ամենայնի հենց Տիխանովսկայի ընտրությունն էր դրա հետ մեկտեղ։ Պետք է նշեմ, որ Լիտվայի կառավարությունը որևէ կերպ չի խոչընդոտել կամ չի նպաստել դրան, հայտարարել է Լինկևիչուսը։ Այսօր առավոտյան Լիտվայի արտգործնախարարը Թվիտերում գրել է, որ զրուցել է Սվետլանա Տիխանովսկայի հետ։ Նա լավ դրամատրություն ունի, մոտ ապագայում հանդես կգա, հայտարարությամբ գրել է Լիտվայի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը խորհուրդ է տալիս կոսմետիկ պրոֆիլակտիկ գործողությունների համար ատամնաբուժարան չգնալ, այլ դիմել ատամնաբուժի միայն, եթե խնդիրը շատ հրատապ է։ Ըստ կազմակերպության, ատամնաբուժարանում կորոնավիրուսով վարակվելու հավանականությունը մեծանում է։
Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը մարդկանց կոչ է անում միաժամանակ հետաձգել սովորական ստուգումները ատամնաբույժի մոտ և ատամնաբուժարան գնալ միայն հրատապ միջամտություն պահանջող դեպքերում։ ԱՀԿ մասնագետների կարծիքով այդպես հնարավոր է նվազեցնել կորոնավիրուսով վարակվելու վտանգը։ ԱՀԿ-ն նշում է, որ տվյալ պահին չկան հստակ փաստարկներ, որոնք կապացուցեն, որ կորոնավիրուսով հնարավոր է վարակվել կամ վարակել այն դեպքում, երբ ատամնաբուժարան բժշկի աշխատանքի ժամանակ արձակվում են աերոզոլային մասնիկներ, որոնք կարող են օդակաթիլային եղանակով փոխանցվել մարդուց մարդուն։ In such context, of course, WHO definitely suggests to avoid or to minimize the Այս պայմաններում ԱՀԿ-ն հստակ խորհուրդ է տալիս նվազագույնի հասցնել այցերը ատամնաբուժարան, որովհետև այնտեղ պրոցեդուրաների ժամանակ աերոզոլային զանգված է արձակվում։ COVID-19-ով աերոզոլի միջոցով վարակվելու խնդիր կա։ Այս հարցը հիմա հստակ պատասխան չունի, անհրաժեշտ են լրացուցիչ հետազոտություններ, ասել է առողջապահության համաշխարհային կազմակերպության ոչ վարակիչ հիվանդությունների վարչության աշխատակից ատամնաբուժ Բենուա Վարենը, նշելով, որ ապահովության համար արժե ատամնաբուժի մոտ գնալ միայն անհետաձգելի դեպքերում։ Ատամնաբուժարաններում նոր կորոնավիրուսը տեսականորեն կարող է փոխանցվել և ատամը բուժելու, և այն հատուկ փոքր սարքերով մաքրելու կամ փայլեցնելու պրոցեդուրաների ժամանակ։ ԱՀԿ-ն հուլիսին հրապարակել է հանձնարարական, որի համաձայն բժիշկները պետք է հաշվի առնեն օդակաթիլային եղանակով վարակը փոխանցելու վտանգը։ Ըստ ԱՀԿ-ի, ատամնաբուժարանները պետք է ապահովված լինեն օդափոխության արդիական համակարգերով, որոնք թույլ կտան զսպել վարակի փոխանցումը փակ տարածքներում։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, թարմ նորություններով կհանդիպենք ժամը 16-ին։